Եթե ցանկանում եք արդեն նիհարել եւ դա որոշել եք, իհարկե, սիրելիներս, պետք է հաճախակի քայլեք առավոտ, երեկոյան, 1-1 ժամ եւ արագ տեմպով, այնուհետեւ հետեւել սննդակարգին, իհարկե, ներառել անպայման սպիտակուցներ, բանջարեղեն, աշխատեք միրգը եւ իհարկե քաղցրը հեռացնել եւ անպայման, սիրելիներս, պետք է սթրեսը վերացնել եւ միևնույն ժամանակ ուզում եմ ասել, ինչքան ուզում եք նիհարել, պետք է անպայման կատարել նաև մաքրող, օրգանիզմը մաքրող թուրմ կամ սնունդ օգտագործելով, որովհետև եթե ձեր լյարդը խնդիր ունի, ապա դուք երբեք չեք կարող նիհարել։ Հրաշալի սնունդ հենց ձեր համար, եւ մաքրող, եւ աղիները լավացնող, եւ տրամադրությունը բարձրացնող, եւ հագեցվածություն, եւ նաև վիտամիններ, միկրոէլեմենտների հզոր քանակություն։ Վերցնում ենք 50 գրամ ընդամենը կամ կեֆիր, կամ մածուն, խառնում, մեջը ավելացնում այդքան չափ որևիցե գազավորված ջուր, մեջը ավելացնում 1 ճաշի գդալ աղացած կտավատ եւ խմում եք ամեն առավոտյան, սիրելիներս։ Անպայման ջրի չափաբաժինը պետք է պահել, եթե մանավանդ դուք ֆիզկուլտուրա եք անում այս շոգ եղանակին, եւ, սիրելիներս, անպայման կատարել որովայնի սոնոգրաֆիա, որովհետեւ լյարդի ֆունկցիան եւ վահանաձև գեղձի ֆունկցիան ուղիղ կապ ունեն ձեր նիհարեցման, նյութափոխանակությունը լավացման հետ։ Լյարդի եւ վահանաձև գեղձի սոնոգրաֆիան երկուսը միասին 6000 դրամ է, դա տալիս է ձեզ լայն տեղեկություն։ Եւ նաեւ, եթե բժշկի խորհրդատվություն եւ բուժման կարիք լինի, ապա խնդրում եմ զանգահարել 010 500 560, եթե իհարկե վստահում եք եւ կարող եք այդ խնդիրը լուծել, սիրելիներս։ Պետք է նիհարել նաև բժիշկների խորհրդատվությամբ։